Բոլորին, ահա եւ իմ օնլայն գնումների հաջորդ մասը, եւ ուզում եմ ձեզ հետ կիսվել, եւ առաջինը հենց այս հրաշք հեղուկ օճառներով եմ ձեզ հետ կիսվել, նոր են այս հեղուկ օճառները մեր ընկերությունում, շատ անուշ, հաճելի, պարֆյումերացված, բուրումնավետ, բալի բույրով եւ այսպես ծաղկային բույրերով։ Շատ եմ հավանել եւ վերջերս անընդհատ սկսել եմ հենց այս տարբերակներից պատվիրելը։ Եվ նույն շարքից ահա կոնդիցիոներ հագուստի համար, որը հիանալի բույր է պարգևում հագուստներին, փափուկ է պահում, արդուկմանը հեշտ նախապատրաստում է եւ չի վնասում։ Կրկին ծաղկային, այսպես պարֆյումերացված տարբերակով։ Հաջորդը մեր այս Salon Care շարքի սնուցող շամպուինն է, որը որ նաև ամրացնում է մազերը։ Ես շատ-շատ եմ հավանում մեր Salon Care շարքը։ Սա նախկին սև տուփերոն են, հիմա վերափոխվել են տուփերը եւ այսպիսի փաթեթավորմամբ ավելի մեծ, հա, 400 միլիգրամանոց տուփերով։ Ուրեմն սնուցում են, ամրացնում են մազերը, մեջը կա արգանայի եւ մակադեմիայի յուղեր, որոնք որ ընտիր գերազանց վերականգնում են մազերը ու այսպես փչիկով է։ Ես վերցրել եմ նաև նույնի դիմակը, որովհետև ես մշտապես որ շամպուինները վերցնում եմ, նույն շամպուինի դիմակն եմ վերցնում, երևի տակի հատվածն է, դա ընթացքում կբացեմ։ Լվացքի փոշի 0+, այսինքն իր մեջ չի պարունակում ոչ մի քիմիական նյութեր, ինչպիսիք են ֆոսֆատը, եւ հանգիստ կարելի է լվանալ նաև նորածինների հագուստը։ Ես ամբողջ ընտանիքի հագուստը լվանում եմ հենց մեր լվացքի փոշիներով, այն տնտեսող է, 1 կիլոգրամը հավասարազոր է 3 կիլոգրամ լվացքի փոշու եւ ամենակարևորը, որ քիմիական ոչ մի նյութ չի պարունակում։ Ահա այսպիսի, ուրեմն նասկիներ եմ վերցրել։ Եղեգի, հա, թելից պատրաստած նասկի, վերցնում էի պարբերաբար, երկու զույգ էլ եմ վերցրել, շատ եմ հավանել, որակը շատ լավն է, շոկոլադի երանգն եմ երկուսն էլ վերցրել, եթե չեմ սխալվում, հա, երկուսն էլ շոկոլադի երանգն է, շատ-շատ լավն է որակը, շատ փափուկ է, վերևի հատվածը ոտքի վրա ինքը հանգիստ նստում է, չի կտրում, որովհետև ես ինքս նեղվում եմ այդ շատ քիփ կտրող նասկիներից, եւ ահա նասոկ եմ վերցրել, այսպիսի մի տուփի մեջ 3 զույգ է, տարբեր գույներով, շոկոլադե երանգի, բեժ երանգի եւ սպիտակ։ Պարբերաբար վերցնում եմ այս նասոկներից եւ նույնի տղամարդուն է, կրկին մի տուփի մեջ 3 զույգ է, տարբեր գույների, սև է, մոխրագույն է եւ խակի երանգով։ Ահա, սա էլ հասանք դիմակին, ահա սա էլ դիմակն է, բավականին մեծ տուփով, վերափոխված սերիայից առաջի անգամ եմ վերցնում, նախորդը այսքան մեծ չէր, սա բավականին մեծ, շատ մեծ է, 350 միլիգրամ տարողությամբ, կրկին ինքը նույն գործողությունն է կատարում, մազերը շատ ինտենսիվ խոնավեցնում է, սնուցում է, չորությունն է հեռացնում եւ փխրունությունը։ Մեջ պարունակող յուղերի շնորհիվ մազերը շատ հարթ են լինում, կուտիկուլները մաքրվում են եւ շատ գեղեցիկ, ամուր, մետաքսյա փայլով առողջ մազեր ենք ստանում, այնպես որ խորհուրդ կտամ անպայման օգտագործեք։ Տարատեսակ սերիաներ կան, հա, սրանցից կա կերատինով, ես այս անգամ այս տարբերակը վերցրեցի։ Կրկին մեր պարֆյումերացված սերիայից արդեն օդի որպես թարմացուցիչ, կրկին շատ հաճելի բույրով, ծաղկային, ես շատ եմ հավանում այս ծաղկային բույրերը, բայց նայած ծաղկային իհարկե։ Միցելյար ջուր եւ տոնիկ մաշկի խնամքի համար հիալուրոն կա շարքից, իր մեջ թթվածին է պարունակում, որը որ հիանալի մաքրում է մաշկը, խորանի շերտերը անցնելով թթվածին է մաշկին հաղորդում եւ անպայման մաքրելուց հետո պետք է տոնավորել մաշկը, որտեղ մաքրելուց հետո մաշկը շատ է մաքրվում, ծակոտիները բացվում են եւ որպեսզի մաշկի pH-ը բալանսի բերվի, անպայման պետք է տոնավորել, տոնիկով մաշկը մաքրել։ Ես անպայման միցելյար ջրով մաքրում եմ, հետո ջրով թեթև լվանում եմ մաշկս, այնուհետև տոնիկ, հետո սնուցող կրեմ, եթե գիշեր է գիշերային, եթե ցերեկ է ցերեկային։ Եվ նաև կոպերի շուրջ առանձին խնամք, հա, որտեղ աչքերի շուրջը շատ նուրբ է եւ անպայման պետք է հատուկ քսուկ օգտագործել։ Կրկին կոնդիցիոներ եմ վերցրել, այս մյուսը մեր գրիլի շարքից է, սա էլ շատ լավն է, շատ հաճելի, սա վարդային բույրով է։ Ես ճիշտ ասած վարդի բույրը պրեպարատների մեջ չեմ սիրում, բայց կոնդիցիոների մեջ շատ հաճելի է իր բույրը։ Հիդրային եմ վերցրել, հիդրայինը ինչի համար է նախատեսված։ Ամբողջովին մաքրում է օրգանիզմը թունաքիմիկատներից, ու տոքսիններից, հա, թունավոր նյութերից մաքրում է օրգանիզմը եւ հաղորդում է հանգստություն, թեթևություն, ովքեր ունեն փորկապության խնդիր, անպայման խորհուրդ կտամ օգտագործել մեր հիդրենը, որտեղ այն հիանալի օգնում է այդ դեպքում, այդ խնդրի դեպքում, գիշեր ուղղակի քնելուց հետո 200 միլիգրամանոց բաժակի մեջ դնում եք 2 պակետ մեր հիդրենից, 21 հատ է իր մեջ պարունակում եւ եռասա ջուր եք լցնում վրան, 10 րոպե թողնում եք, խմում եք եւ քնում եք եւ առավոտյան կտեսնեք, թե ինչքան հանգստացած, մաքուր եւ թեթևացած եք զգում եւ նաեւ ովքեր որ ունեն փորկապության խնդիր, ինքը հիանալի մաքրում է։ Ես այն կուրսով եմ օգտագործում, 3 շաբաթով, 2 շաբաթը 2 տուփով եմ օգտագործում, երրորդ շաբաթը մի տուփով եմ օգտագործում եւ ատամի մածուկներ մեր խաչով սերիայից, որը որ կրկին ես շատ-շատ եմ սիրում, տարբեր եմ վերցրել, մեկը 200 տոկոսանոց սպիտակեցնողն է, մեկն է սպիտակեցնող պլյուս, այդպես է կոչվում։ Բուժիչ են իրենք, նաև իրենց մեջ պարունակում են ակտիվ հիալուրոնաթթուներ, որոնք որ շատ արդյունավետորեն մաքրում են ատամները, թարմություն են պարգևում եւ միկրոֆլորան են, հա, բերանի խոռոչի կարգավորում եւ նաև փառակալումն են վերացնում։ Ահա, վերցրել եմ նաև արևապաշտպան, ի դեպ ես արևապաշտպան օգտագործում տարին 12 ամիս, էական չի, հա, ամառը, գարունը, աշունը, թե ձմեռը։ Ես միշտ օգտագործում եմ իմ խոնավեցնող քսուկից հետո անպայման արևապաշտպան եմ օգտագործում եւ հետո նոր տոնային քսուկը եւ այն հիանալի պաշտպանում է մաշկը, իր մեջ պարունակում է Novaftem 02, սա վերցրել եմ 50 SPF-ովը, սովորաբար միշտ 30 SPF-ովն եմ վերցնում, այս անգամ 50-ը վերցրեցի, իր մեջ պարունակում է թթվածնային բալանս, որը որ մաշկին հաղորդում է թթվածին եւ պաշտպանում է ուլտրամանուշակագույն ճառագայթներից, հա։ Իր մեջ պարունակում է նաև մեղվի ոսկ, որը որ փափկեցնում է մաշկը, սնուցում է, հակաբորբոքային է հանդիսանում ինքը եւ նաև նպաստում է, որպեսզի մաշկը դանդաղ ծերանա։ Մաշկը դարձնում է հարթ եւ էլաստիկ։ Վիտամին E է պարունակում իր մեջ նաև, որը որ փափկեցնում է մաշկը, պաշտպանում է մաշկի գործունեությունը եւ կրկին, հա, ինքը կանխում է ծերացումը ու հարթեցնում է մանր կնճիռները արդեն գոյություն ունեցող։ Պրոտեին է իր մեջ, եգիպտացոնի պրոտեին է պարունակում, որը որ շատ ուժեղ պաշտպանում է ուլտրամանուշակագույն ճառագայթներից, խոնավեցնում է մաշկը եւ կրկին կանխում է ծերացումը։ Շատ կարևոր միջոց, տուպիկով է ինքը, խորհուրդ կտամ բոլորիդ օգտագործել եւ վերցրել եմ պատճեր աչքերի շուրջ, B Royal սերիայից եմ այս անգամ վերցրել։ Ես մշտապես շաբաթը 1-ից 2 անգամ աչքերի շուրջ եւ այս հատվածներում պատճեր եմ դնում, իրանք 100%-անոց ջրային ջրիմուռներից են պատրաստված եւ հիանալի փափկեցնում են մաշկը նուրբ հատվածներում, կանխում են կնճիռների առաջացումը եւ նաև սև պարկերը ու այտուցվածությունն են կանխում, այնպես որ անպայման օգտագործեք։ Թեփի դեմ շամպուին 400 միլիգրամանոց, որը հիանալի օգնում է թեփի դեմ, երբ գլխամաշկին թեփ է առաջանում, հիանալի օգնում է, կանխում է թեփը։ Նաև վերցրել եմ էքսպերտ շարքից ակտիվ շիճուկ, լիֆտինգ, հա, արդյունքով։ Ես շիճուկներ եմ օգտագործում միշտ քնելուց առաջ, այսինքն մի հատ է էտապները այսպես ամփոփենք, միցելիար ջրով մաքրում եմ մաշկս, տոնիկով տոնավորում եմ, այնուհետև շիճուկ եմ քսում ամբողջ մաշկից եւ գիշերային քսուկը, եթե գիշեր է, ու նաև առանձին կոպերի շուրջ խնամքը։ Մաշկը պետք է, մաշկի հանդեպ պետք է շատ հետևողական լինել, որովհետև դեմքի մաշկը հատկապես շատ նուրբ է եւ ընդհանրապես ձեռքերի հետ կապված են, հա, պետք է պարտադիր խնամել, որովհետև հատկապես տարիքի հետ մաշկը քիչ է ստանում այդ անհրաժեշտ միներալները եւ առողջ սննդի շնորհիվ, նաև դեմքի մաշկի խնամքի շնորհիվ պետք է ապահովենք գեղեցկությունը եւ թարմությունը։ Եւ ահա կոլագենով այս ըմպելի խմիչքն եմ պատվիրել, ինքը սնուցող կոկտեյլ է, ճարպայրող համակարգով։ Ես հենց հիմա էլ խմում եմ, սա արդեն երրորդ տուփն է, որ խմում եմ, սա երկրորդն է հիմա ընթացքի մեջ է, սա երրորդն է, ասեմ, որ նախաճաշի փոխարեն ես արդեն 45 օր, հա, կլինի, չէ, 45 օր հա կլինի, որ ես այս կոկտեյլն եմ խմում, ես այն անյուղ կաթով եմ խմում, կարելի է նաև ջրով խմել, դա արդեն նախասիրության հետ է կապված, ինչով որ ձեզ հաճելի է։ Ասեմ, որ իր մեջ պարունակում է բավականին վիտամիններ, չափից դուրս շատ վիտամիններ, հա, ինքը էներգիա է տալիս, մեջը սպիտակուցներ է պարունակում, ածխաջրեր, յուղեր, սննդային հավելումներ, վիտամին C, վիտամին B, վիտամին E, վիտամին B5, B6, B1, B2, B9, B7, B12, պատկերացնում եք, ինքը հագեցած է վիտամիններով, կալի է իր մեջ պարունակում, կալցի, ֆոսֆոր, մագնի, ցինկ, երկաթ, յոդ, սելեն և L-կարնիտին ու ինուլին ու էլի լիքը բաներ է իր մեջ պարունակում, այնպես որ շատ կարևոր է առողջ լինելը, իսկ մեր կոկտեյլները ապահովում են առողջությունը և օրգանիզմին ապահովում են առողջ վիտամիններով։ Այս անգամ այսպիսին են իմ գնումները, և ինչով է շահավետ, հա, օնլայն գնումներ կատարելը, որովհետև հենց սկզբից դուք ստանում եք 20% զեղչի կտրոն, նաև շատ հիանալի նվեր ստանալու հնարավորություն։ Հենց հիմա, օրինակ, կանացի դուխի ընկերությունը նվիրում մոտ 15,000 դրամ արժողությամբ, և եթե ավելի շատ լինեն ձեր գնումները, ձեր զեղչը մինչև 33% կհասնի, իսկ դա հիանալի է։ Օգտվել զեղչերից, սպառավաճառներից, ունենալ մշտական զեղչ և նաև ստանալ նվերներ, տնից պատվիրել, տնից վճարել, եթե քարտ ունեք, և տանել ստանալ, որովհետև առաքում է իրականացվում ամբողջ Հայաստանի տարածքով։ Եթե քարտ չունեք, կարելի է տերմինալների միջոցով վճարումը կատարել։ Ահա այսպիսին են իմ այս անգամվա գնումները, իսկ եթե դուք դեռ երբեք չեք օգտվել մեր օնլայն խանութից և ցանկանում եք շահավետ և էկոլոգիապես մաքուր, էկոնոմ ապրանքատեսականներից օգտվել, ապա գրեք ինձ, սիրով կօգնեմ, թե ինչպես կատարեք գնումներ։ Իսկ եթե ցանկանաք, նաև կարող եմ օգնել, թե ինչպես գումար աշխատեք տանից և ընդ որում առանց ապրանք վաճառելու։